Et ouais, c'est pas sous chat de routine, je vois ce passe-fond, mais t'es rime, mais t'sais, je sais qu'on n'y a qu'un raz, mais qu'un gore de routine, de l'artenine, son inné, t'as qu'au sauvement, t'es une manigence. Avoir t'es Zelensky, n'a été rare, elle était bien le bourrinque, pas de reste, t'es Roussastan, y'a t'qu'un narkel, naïf, NATO-i, gazm, t'es maintenant loup. Պայմաններ, այսինքն իրենք մոռանան ՆԱՏՕ-ի գոյության մասին, Եվրոպայի գոյության մասին, մի խոսքով, ինչը որ հակառուսական է, իրենց համար դա լինի ինչ-որ անհնարին և շատ հեռու մի բան, որ իրենց հետ ընդհանրապես կապ չի ունենալու, Զելենսկին հայտարարեց։ Զելենսկին հայտարարեց նաև Լուգանսկի, Դոնեցկի և Ղրիմի անկախությունների ճանաչման հնարավոր քննարկման մասին, ասում եմ, մենք կգնանք զիջումների, այո, մենք կքննարկենք այս ամեն ինչը Ռուսաստանի ղեկավարության հետ և վերջ կտանք այս արյունահեղությանը։ Սա սրիկայություն է ուղղակի, երբ բացահայտ ամբողջ աշխարհը ասում է Ուկրաինան ոչնչանում, ապա Պուտինը երկու անգամ պարզ հայտարարեց, եթե այսպես շարունակվի, Ուկրաինայի պետականության գոյությունը դրվելու է հարցականի տակ։ Պուտինը մինչև այսօր Կիևը չի գրավել, որովհետև եթե Կիև չլինի, բանակցություն չլինի, Ուկրաինա չլինի, պետականություն չլինի։ Հետևաբար, նրանք ընդհանրապես նպատակ չեն էլ ունեցել Զելենսկին վնասելու, եթե Զելենսկին վնասեին, իրենց համար ավելի բարդ կլիներ բանակցել ազգայնական խմբավորումների հետ, քան այսօր Զելենսկին է։ Դրա համար էլ իրենք այսօր ցանկանում են հետևյալը. Ցույց տալ ազգայնական խմբավորումներին, որ իրենք ոչինչ չեն կարող փոխել, ամեն ինչ դառնում է Ռուսաստանի դեմ անհնարին, և նաև հետևյալը. Ռուսաստանը ամեն գնով հասնելու է իր նպատակին, մեկ ժամում կվերցնեն Կիևը, եթե Զելենսկին իր այս խոստումները չիրականացնի։ Եթե իրականացրեց, ուրեմն ուկրաինական և ռուսական այս ճգնաժամը մոտենում է իր ավարտին։ Ռուսաստանի Դաշնությունը այլևս հաղթած է դուրս գալիս, Ռուսաստանի նկատմամբ այս ճգնաժամային բոլոր սանկցիաները պետք է հանվեն, և այդ դեպքում Ռուսաստանը կկարողանա նորից ապրել։ Իսկ եթե չհանեն, Պուտինը նաև տվել է դրա պատասխանը, իրենք կփակեն Եվրոպայի գազը, եվրոպացիները կմնան առանց գազի մատակարարման, ինչը որ խնդիրներ կառաջացնի իրենց համար, և եթե Եվրոպան ուզում է հարցականի տակ դնել իրենց ապրել չապրելու խնդիրը, ապա այս սահմանափակումները ռուսների նկատմամբ պետք է շարունակեն ու կտեսնեն դրա հետևանքները, ինչը որ ծայրահեղ ծանր է նստելու իրենց վրա։ Զելենսկին հանձնված է, Ուկրաինան գրաված է, ինչ է սպասում Հայաստանին։ Լուկաշենկոն խոսել է այն մասին, որ միութենական պետություն է ստեղծվելու, դրան են միանալու Ուկրաինան, Հայաստանը, Վրաստանը, Բելառուսը, Ադրբեջանը, երևի թե մի խոսքով Սովետի նախկին երկրները, և ինչու էր ինքը ասում են ժամանակ, դեռևս որ պատերազմը չէր սկսել Ուկրաինան, չի բացառվում, որ Զելենսկի հետ նախքան պատերազմը պայմանավորվել են, որ ինչ որ գործողություններ կանեն ռազմական, դրանից հետո երկրում իրավիճակը կլինի պայթունավտանգ, կլինի պետականությունը կորցնելու խնդիր, ու Զելենսկին կհանձնվի, ցույց տալով, որ անելիք չկար, հնարավորություն չկար, ռուսներին պետքա զիջումների գնանք։ Ուրեմն Լուկաշենկոն ինքը արդեն շատ լավ գիտակցում էր ամբողջ իրադրությունը, և մի խոսքով Հայաստանը շուտով հայտնվելու է բանակցությունների մեջ, թե ինչ են ասում, երբ ասում են միութենական պետություն ու ինչ է դրա տակ թաքնված։ Եվ այսպես ուշադրություն շատ հրատապ տեղեկատվություն ոչնչացվել է առաջին թուրքական ահաբեկչական խմբավորումը, որոնք Ուկրաինայում ռուսների դեմ ռազմական գործողությունների մեջ ներգրաված են եղել որպես Ուկրաինայի բանակի մի մաս, բայց իրականում ահաբեկչական խմբավորում, ինչի մասին որ Պուտինը իր ելույթներում խոսում է անընդհատ, ասում է, որ Ուկրաինային ժամանել մեծ քանակությամբ ահաբեկչական խմբավորումներ, և իհարկե դրանք հավաքագրվում են Թուրքիայում, Թուրքիայից էլ միանգամից ուղղվում են դեպի Ուկրաինա։ Վերջին օրերին շատացել է Բաքվից դեպի Լեհաստան թռիչքները, իսկ Լեհաստանը այն երկիրն է, որը սահմանակից է Ուկրաինայի, և ուկրաինացիները իրենց ամբողջ ելք ու մուտքը իրականացնում են Լեհաստանի սահմանով, և չի բացառվում, որ Ադրբեջանը Լեհաստանի միջոցով Ուկրաինային փոխանցում է ռազմական
պաշարներ եւ իհարկե նաեւ չի բացառվում, որ Ադրբեջանը եւս ներգրաված է ԱԱԲ-կիշներ Ուկրաինա տեղափոխելու գործում, ինչը որ Ռուսաստանի հետախուզությունը փորձում է բացահայտել եւ գտնել այդ երկրների ղեկավարներին ու դրանց ենթարկել լուրջ պատժի։ Ռուսական զորքերը հասնում են արդեն Ուկրաինայի ամբողջ տարածքի օկուպացիային, չնայած իրենք ասել են, որ իրենք չեն ցանկանում օկուպացնել Ուկրաինան, իրենք չեն ցանկանում գրավել ամբողջ Ուկրաինան եւ միացնել Ռուսաստանին, իրենք ցանկանում են իրենց պահանջները Ուկրաինան կատարի եւ ապրի ազատ ու անկախ վիճակում։ Զելենսկին քիչ առաջ հայտնեց հետևյալը, որ ռուսական ավիացիան հարվածներ է հասցնում Ուկրաինայի խոշոր քաղաքներին եւ այն քաղաքներին, որոնք գտնվում են Ուկրաինայի կենտրոնում, հետեւաբար կարելի է հասկանալ, որ ռուսական ավիացիան լուրջ ճեղքել է ամբողջ Ուկրաինան եւ Պուտինի համար Կիևը վերցնելը 1-2 ժամվա գործ է իրականում։ Կիևը ռուսները չեն վերցնում, որովհետև Կիևում կա մեծ բնակչություն, որոնք չեն հասցրել լքել քաղաքը, եւ նաեւ այն պատճառով, որ դեռևս ռուսները մտածում են, որ այն, ինչի մատեղի է ունենում, հնարավոր է բավարար լինի Ուկրաինայի իշխանությունների համար գնալ բանակցությունների եւ վերջտալ հետագա այժունայացան, ինչպես տեսնում ենք Զելենսկին անընդհատ ուղիղ եթերներում հայտնում է սարսափելի տեղեկությունները, բայց նա երբեք չի հայտնում այն, թե ինչ են պատրաստվում անել, որ կանգնեցնեն ռուսական զորքերին, ինչու չեն ուզում գնալ բանակցությունների, եւ արդյոք որ ՆԱՏՕ-ից այդքան դժգոհ է, բայց ՆԱՏՕ-ն զենքով աջակցում է Ուկրաինային, այդ զենքով կկարողանան արդյոք ռուսական բանակին հաղթել։ Հաղթանակ չի լինել Ուկրաինայի համար, հաղթանակը արդեն սպառվել է, վերացավ Ուկրաինայի հույսը, որ իրենք կարող են կանգնեցնել ռուսական բանակին։ Ռուսները 3 բանից ավելի են ուժեղացրել ճնշումները, հարձակումները։ Ռուսները, ադրբեջանցիներ եւ թուրքեր չեն, իրենք տալիս են հնարավորություն, որպեսզի մարդիկ լքեն քաղաքները, խաղաղ բնակիչների հետ ռուս զինվորները զրուցում են, ինչը որ մենք չենք տեսել Լեռնային Ղարաբաղում։ Ադրբեջանցիներ, եթե իրենք ճանապարհին մեկ խաղաղ բնակիչ տեսնեին, տեղում կսպանեին, մինչև սպանելը դաժան կտանկների ենթարկելով։ Իսկ Ռուսաստանը իր այս ռազմական գործողությունները սկսել է անճարությունից, որովհետև Ռուսաստանի դեմ ստեղծվում էր մի դավադրություն ՆԱՏՕ խմբավորման անունով, ինչ որ հետագայում Ռուսաստանի վրա ավելի լուրջ հարձակում էր նախատեսում, քան այս հարձակումն է Ուկրաինայի վրա։